Մայիսի 4-ի լույս 5-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում օպերատիվ իրադրության փոփոխություններ չեն արձանագրվել։ Հակառակորդը շարունակել է խախտել կրակի դադարեցման պայմանավորվածությունը՝ կիրառելով տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներ՝ 60 մմ ականանետ և TR-107 տիպի ռեակտիվ հրթիռային կայանքներ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հիմնականում ձեռնպահ են մնացել պատասխան գործողություններից և անհրաժեշտ քայլեր ձեռնարկել շփման գծի ողջ երկարությամբ մարտական դիրքերի պահպանությունը հուսալիորեն կազմակերպելու ուղղությամբ։ Այս օրերին Արցախյան սահմանագծում տեղի ունեցող իրադարձություններին զուգահեռ խոսվում է նաև մայիսյան հաղթանակների մասին, և մեկը մյուսին կապելով մեծ թե փոքր նույնն են ասում. Այս մի մայիսն էլ մեզ հաղթանակ կբերի։ Իրենց տոնին անհամբերությամբ են սպասում հատկապես հայրենական մեծ պատերազմի կապանցի վետերանները։ Տարվա մեջ այդ միակ օրն է, երբ հագնում են մեդալներով ու շքանշաններով զարդարված իրենց կոստյումը, որն այնպես խնամքով կախված է նրանց բոլորի զգեստապահարանների ամենապատվավոր անկյունում։ Վետերանների խորհրդի նախագահ Ռաֆիկ Հարությունյանի համար այս մի քանի օրը ամենածանրաբեռնվածն է տարվա մեջ։ Տարբերությունն այն է, որ այս տարի տոնական տրամադրություն գրեթե չկա, ասում է նա։ Եստրպես մենք բոլորս մտածում ենք այն մարդկանց մասին, ովքեր ճակատում պատրաստ են անքուն, սպասում են, որպեսզի թուրքի զորքը հարձակման պատասխան տա։ Եստրպես բոլորի բանը ստրեսի վիճակ, մտածում բոլորը դա է, ստրեսի վիճակի մեջ ենք։ Տարեց տարի նոսրանում են այս մարդկանց շարքերը, բայց և այնպես դեռ կան վետերաններ, ովքեր մինչև այսօր ապրում են իրենց հուշերով, երբ սկսում են խոսել, նրանց ընդհատել չի լինում, և թվում է, թե պատերազմ գնալուց առաջ և դրանից հետո նրանք չեն ապրել, հիշողություններ չունեն։ 1944 թվականի դպրոցից վերցրալը վերջի ռեսուրս ու շվան անգաղափանը, որովհետև երեխաներն էլ հունցի մեջ տեսնում ես, որ երեխաները տարած են ֆրոնտը պերեդավոր լինեին, մայրերը հայրը ոնց են լաս լինել, չունեմ ուրած երեխաներն է։ Այս ժամանակը մեր ժամանակ տիրը հավաքանը տարան գորի մի քանի ժամանակ 15 օր ականամը պրիշագուն թունել են, պրիշագուն թունել սրա վագոնը տարան պրամը տուս պրամ բրեստեր, բրեստից ասկեցել պրիբատիկա, կավունաշ քաղաքումը դպրոցի մոտ անտարի էր մի հարդ տեղը, կավունացել վագոնը ժողովորդը իջեցրան։ Ինչ է ցանալը Վասիլևսկի կոմանդը մարշա Վասիլևսկի Պերի Բելարուսկի ճիժորի տանկի самоход Գյորգի Սվորի ու Կուտուզովի դիվիզիանը Պերն մեզ բաժան նույն տեղն է կնգատ Հենքա Պերի Բելարուսկի ֆրոնտը մնալ եսիմն է Պեր այն ժամանակ հավաքվալն լրիվ որ ընգածն դա ծերը բաժանալն էլ էլ մեկը մյուսի չեք չրայք, տարբեր պոլքեր ընգալ, տարբեր չաստեր ընգալ։ Եվ այդ ուղղությամ Պարխիմ քաղաքն եք մտալ, սկզբնական ժամանակը, Պարխիմից հետո Շվերին քաղաքը, Խագենո քաղաքը, Մրղափանցի Մոսեցե Սոգրատը վիավորվալա, ինձ մոտ ես եկալ, մի մոտ ինքը խասը վիավորված, ինքը նրանը ոտից է վիավորված։ Հետո Պերամո Պոցդամի ուղղությամ, Պոզդամի տակը Վիսմար քաղաքը իր 18 տարես լրացել է Պոզդամ քաղաքի Վիսմար անտառը։ Այնինչ կատարվում է այսօր անհանգստացնում է նրանց, բայց եւ համոզված են, որ հայ զինվորին է հաղթանակն է, այլ կերպ չի էլ կարող լինել։ Մեր հայերը հաղթելու, Վաշտոնի ստալա հաղթելու դրան։ Դուք թուրքերը, թուրքակը ազգը, Վաշը կրվող չի։ Նրանք ինչ որ մարդիկը բերում, դիակներն էս գիտանո մեջ են։ Չեն էլ իմանում, որտեղ է առած ընպերած գրիվքց են։ Մեր հայերը հաղթելու և մշտակը հաղթածեր եղածել են։ Ամեն պատերազմի ժամանակ առաջավոր հանիսանը։ Բերլինում ելույթ ունեցել պոդպակովնիկ Զիվախինի։ Երակացալ ասում է, «Я такой, հալա ազգ, такой национальности не видел, как армянины. Армянины всегда, всегда победили». И будет победить. Ахтахарелва, аммен патеразми шаман, акалай шаман, кашбиду чилата мен патеразми. Նախագահ Ռաֆիկ Հարությունյանը մշտապես հետամուտ է լինում այս մարդկանց խնդիրների լուծմանը. Նա գտնում է, որ իր մարտական ընկերները պետք է իրենց արժանի կյանքով ապրեն։ Այսօր ադրությամբ կապարում 22 վետերան ունենք, մնացել է 22 կեգի, դու գիտեք, որ երեք չեմ եսօրը մենք Փարքի սրահի հիմնադիր նախագահին ենք հողին հանձնել, արտավազմը Կրճանին,
որը կապանի համար մեծ մեծ գործ արի, ոչ մի հաղապանի, այլ ամբողջ շունած երկրի համար։ Այս նկարները այսօր, որ այստեղ կախված է, նրա շնորհքն է։ Նա է մեկ-մեկ հատ-հատ հավաքել, բերել, սարքել Փարքի սրահ, ճիշտ է, հիմա նոր սիստեմում ենք Փարքի սրահ ասա, բայց սակայն իր արածը երբեք չի մոռացվի։ 7000 հոգի կապանից մեկն են հայրենական պատերազմին, 7000-ից 3036-ը մնացել են։ Այդ բոլորի նկարները ինքը մեկ-մեկ կենսագրականով հետ միասին մեկ-մեկ հավաքել է գիրգրե կապանցիների համար։ Մեր ունեցած վետերանները դնդամանի 3 հոգի են, որ ոտքի վրա կարողանում են քայլել։ Մնացած անկողնային հիվանդներ են, հանձինիս բոլորին ինձ միշտ անհանգստացնում են, օգնում եմ դեղորայքով, մտնում եմ պոլիկլինիկա, անհանգստացնում բժիշկներին, մարդիկ էլ շնորհակալ եմ նրանցից էլ, բժշկական անձնակազմը, հոգատար վերաբերում ինձ ցույց տալիս մեր վետերանների նկատմամբ, քաղաքապետարանը, մարզպետարանը անհանգստանում են մեր վետերանների համար, ֆինանսապես ապահովում, որ այս վերջին շրջանում, երբ նստաշրջանում հարց բարձրացվեց, նրանց պատվովճարը, որ առաջ 25,000 էր, դարձել է 50,000, դա մեծ նշանակություն ունի։ Որոշել են, որ մայիսի 9-ին այցելեն Բաղաբուրջի հուշահամալիր և ծաղիկներ դնեն թե հայրենական պատերազմի հուշարձանին և թե արցախյան զոհերի շիրիմներին, նրանցից լավ ոչ ոք չգիտի, թե ինչ արժե խաղաղությունը։ Քաջարանի քաղաքապետ Վարդան Գևորգյանն այսօր հյուրընկալեց ծանրամարտի մարզիկ, այսօր արդեն Հայաստանի չեմպիոն, կապանցի Վալենտինա Մովսիսյանին ու նրա մարզիչներին։ Վալենտինան մասնակցել է ծանրամարտի հանրապետական առաջնությանը և փայլուն արդյունք է արձանագրել։ Քաղաքապետը շնորհավորեց նրան ու մարզիչներին, նորանոր նվաճումներ մաղթեց և խորհուրդ տվեց հնարավորինս շատ պարապել։ Վերջին 2 ամսվա ընթացքում Քաջարանը մարզական լուրջ հաջողություններ է արձանագրել։ Նախ մենք բշամարտի, դասական ոճի բշամարտի Հայաստանի առաջնության մեր մասնակցությունը ապահովել ենք և Արարատ Մանուչարյանը նորից 53 կիլոգրամ քաշային կարգում նվաճել է Հայաստանի բշամարտի չեմպիոնի տիտղոսը և նաև իրավունք ստացել մասնակցելու հունիս ամսին Եվրոպայի առաջնությանը, որը տեղի ունենա Բուխարեստ քաղաքում։ Այսօր նաև Արարատը Ղազախստանում է հերթական միջազգային մրցաշարին և մենք րոպե-րոպե սպասում ենք նրա մարզական ևս մեկ հաջողության։ Ամեն դեպքում մենք սա քրտնաջան աշխատանքի արդյունք է և այսօր էլ մենք ի պատիվ մեր քաղաքի, մեր մարզադպրոցի, մեր մարզչի, մեզ բոլորիս Հայաստանի ծանրամարտի երիտասարդների և աղջիկների առաջնությանը մասնակցություն ենք ունեցել, նաև և Վալենտինա Մովսիսյանը արժանացել է Հայաստանի Հանրապետության չեմպիոնի տիտղոսին։ Մենք համենայնպես Վալենտինա քեզ հետ և մեր մարզիկների հետ մեծ հույսեր ենք կապում, շատ մեծ հույսեր։ Եվ վստահ ենք, որ այն հաստատակամությունը, այն ուժը, այն երանդը և նաև քո բնատուր և տաղանդի և ուժը ևս կբացահայտվեն և մենք նաև շուտով կտեսնենք Վալենտինա Մովսիսյան արդեն Եվրոպայի կամ աշխարհի չեմպիոն կամ օլիմպիական չեմպիոն, դա մենք տեսնում ենք։ Քաղաքապետը թվարկեց այն բոլոր հաջողությունները, որոնք վերջին օրերին համալրել են Քաջարանի սպորտային ձեռքբերումների շարքը։ Այդ թվում կարևորեց Արարատ Մանուչարյանի հաջողությունները, նշելով, որ վերջինս այժմ էլ գտնվում է մրցումների մեջ։ Ծանրամարտի մարզիչ Կարեն Հարությունյանի համար Վալենտինայի գրանցած ցուցանիշն ուրախացնող է։ Ուրախալի է, շատ շնորհակալ ենք պարոն Գևորգյան։ Գիտեք, աշխատանքն է պետք է իր ադդաչան ունենա, երբ որ մարդը աշխատում է և պատասխան ոչինչ չի տեսնում, դա մարզիչ լինես, թե փականագործ, դա տարբերություն չկա, մարդու աշխատանքը պետք է արժանին փոխատուցվի, թե հոգեբանական առումով ամենակարևորը։ Շնորհակալ ենք ձեր խոսքերի համար, Վալենտինային բարի մաղթանքներ մեծ սպորտ ընդգրկվելու ցանկությունների համար։ Մեզնից կախվածն էլ ինչ որ կախվածա, մենք անում ենք մի բան էլ, երկու բան էլ ավելին, որպեսզի մենակ Վալենտինան չի, մենք ունենք
պրեսպեկտիվնի լավ մարզիկներ, մենք էլ ամեն ինչ կանենք, որ մոտակայքում հուլիսում Հայաստանի պատանեկան առաջնությունն է, ուրեմն Վալենտինան խոստացել է իր առաջ դրված առաջադրանքը կատարի, ու կատարելու դեպքում արդեն իր դեմ կբացվի ուրեմն Եվրոպայի և աշխարհի առայժմ հարձակների դռները։ Մարզիչն ասաց, որ Վալենտինան մրցեց իրենից բարձր քաշային կարգում։ Ինքը 15 տարեկան պատանեկան հասակում լինելով հանդերձ մրցելա մինչև 21-երի հետ, դա կրկնակի բանա էլի, դժվարությունա, որ ու գրելա։ Իսկ մասնակիցները շատ են։ 8 հոգի էր իր քաշային կարգում։ Որ քաշային կարգ։ Մինչև 53։ Իր սեփական քաշը 51 կիլոգրամ էր, 51 ու 150։ Ինքը Վալենտինան այնքան էլ գոհ չէ իր գնահատականից, նա վստահ է, որ ավելին կարող էր, պարզապես խանգարող հանգամանքներ կային։ Պատճառը ի՞նչն էր, ասա, որ չի ասա։ Ծանրաձողն էր պատճառը։ Ծանրաձողը ի՞նչ էր պատճառը։ Դե այստեղ պարապում եմ տղաների ձողով, իսկ դեղ աղջիկն է ձողով եմ մրցում։ Հա, այսինքն տարբերություն կա դրանց մեջ։ 15 կիլոգրամանոց աղջիկներին, տղաներին 20, հետո մի քիչ բարակ։ Քաջարանի մարզադպրոցի տնորեն Մերուժան Աթայանը մարզադպրոցի սաների հաղթանակի ձեռքբերման գործում կարևորեց հատկապես քաջարանի քաղաքապետի ներդրումը։ Բան քաղաքապետ շնորհակալություն եք ասում, բայց ուզում եմ շնորհավորել մեզ բոլորիս ունեցներից։ Առաջին դստրիկն է, որ Հայաստանի ժանամարտիկ կանանց առաջնությունում չեմպիոն է դառնում, ոգևորված եք շատ, ես սպասելիքները դեռ կան արջեղում Եվրոպայի առաջնությունից, դեռ մենք ունենք սպասարկներ Վալենտինայի թե մյուս մարզիկների ցինգեր առաջնանի շատ շնորհակալություն, ես էլ արդեն ինքը փորձ ունեմ իր անձնական տղային Եվրոպայի առաջնությունը հավաքել ամիեն Ֆրանսիայի, ամիեն քաղաքը, այն ժամանակ 7-րդ տեղ գրավեց, բայց ոչինչ, հիմա մենք հույս ունենք, որ Վալենտինը Եվրոպայի առաջնությունում մրցանակային տեղ տուն կվերադառնա, և բոլորիս շնորհակալություն եմ ասում։ Ցանկանք ամենալավն ու բարին մեր երկրին էլ խաղաղություն, այսօր լարված վիճակ է, իրականից մտահոգ կացեքնենք բոլորս, Աստված տաթու խաղաղությունն է, մեր զինվորների առողջություն, թող պինդ և ամուր կանգնեն մեր դիրքերում։ Վարդան Գևորգյանը նաև որոշում է ստորագրել, ըստ որի Վալենտին Ամովսիսյանը 150 000 դրամ խրախուսական պարգև կստանա, բացի դրանից նա ծաղիկներ ու խորհրդանշական նվեր ստացավ։